Եթերում տեսլականն է ողջույն։ Այսօր հունվարի 6-ն է։ Հայ առաքելական եկեղեցին տոնում է Հիսուս Քրիստոսի ծննդյան հրաշափառ տոնը։ Օրվա խորհրդի եւ ներկա հայերիս ցավի եւ տրտմության հարցերի շուրջ կխոսեմ արժանապատիվ Տեր Հայր, Տեր Գյուրեղ քահանա Տալյանի հետ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի հարի։ Տեր Հայր, այսօր հրաշափառության գեղեցիկ տոնն է, 5 տաղավար տոներից առաջինը, հարցս հետևյալն է. Հետպատերազմյան շրջանում այս կուչ եկած սրտերով մենք կարող ենք արժանվույն տոնել Քրիստոսի այս կենսատու եւ ավետիչ տոնը։ Սուրբ ծնունդը այնպիսի տոն է, որ միևնույնն է, ինչ էլ կատարվի մարդու հետ, ասենք մահվան մահճում պարկած մարդը, եթե այդ գիտակցությունն ունի, նա պիտի ուրախություն ապրի, որ ինչու, որովհետև ծնվեց, ով ծնվեց, մեր փրկիչը ծնվեց, մեր փրկիչը։ Սուրբ երրորդության երկրորդ անձ, այստեղ երկրորդ, ոչ թե բանով է իր արժանիքներով, չէ, Հայր Աստված, որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, չէ, այդ Սուրբ Հոգի Աստված, որդի Աստված ծնվեց այսօր որպես մարդ, նա ով դրա կարիքը չուներ, այդ քայլը, այդ մեծագույն զոհաբերությունը արեց մեր փրկության համար, մարդ արարածի փրկության համար, դրա համար իրեն ասում ենք փրկիչ, ծնվեց Սուրբ, ասում ենք Սուրբ ծնուն, չէ, ինչու Սուրբ, որտեպ Աստված Սուրբ է, Աստված Սուրբ է, ինչպես Հայր, այդպես Որդի, այդպես Սուրբ Հոգի, Սուրբ ծնունդ, դա զարմանալի իրողություն է, ուղղակի զարմանալի, ապշելու, Աստված դրա կարիքը չուներ, մենք ունենք դրա կարիքը, մենք ունեինք դրա կարիքը, մարդ արարած ուներ դրա կարիքը, ոչ թե մենք, ոչ թե մեր Տերը, մեր Փրկիչը, եւ նա ասում է, Աստված այնպես սիրեց աշխարը, այնքան սիրեց աշխարը, որ իր միացյուն որդուն զոհաբերեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, ապա ինչ ունենա, հավիտենական կյանք։ Տեր Հայր, կխնդրեի ընդգծել այն կարևոր հատկանիշները, որ մենք հայերս պետք է պահենք, հետևենք եւ լիարժեքորեն ընկալենք Սուրբ ծննդի խորհրդի տողատակերում թաքնված հայերիս համար կարևոր արժեքները։ Հիսուս ամեն բան մեր առջև դրել է, ասեմ սա որպես իրողություն ասեմ, որ հայ ժողովուրդ Աստծո սեփական ժողովուրդ, ոչ մի ուրիշ ժողովրդի մասին այդպես ասել չեմ կարող։ Հրեաները իրենց հերթին են ասում։ Իրենց հերթին, հրեաները հերթը իրենց շատ ուշացել։ Հիմա Ադամ ու Եվա ստեղծվեցին, ծնվեցին, Աստված իրենց ստեղծեց Եդեմի պարտեզում, չէ՞։ Այդ որտեղ է Եդեմի պարտեզը։ Եդեմի պարտեզը հայկական լեռնաշխարհն է։ Սուրբ գիրքը հստակ ասում է, որ այստեղ 4 գետեր էին այդտեղից սկսվում, Տիգրիս, Եփրատ և ճորող ու արածանի, որ ուրիշ լեզվով ասում են Փիսոն և Գեհոն, այդ 4 լեռները, մարդկության սկիզբը, Ադամն ու Եվան, իրենք են և Աստված, հայկական լեռնաշխարհում ծնվածները ինչեր են պետք խոսեին Աստծուին, ասա խնդրեմ, հաստատ ճապոներեն չէին խոսել։ Հավանաբար գրաբար։ Գրաբար, ոսկե, ոսկեղենիկ այդ լեզուն, այո, անշուշտ, և առաջին մարդիկ էին, և իրենցից մարդկությունը, այս հիմա ինչ վերաբերվում է մեր ընկալմանը, Սուրբ ծնունդ, այո, ծնվեց Սուրբը, նորից եմ կրկնում, ես եկա, որ կյանք ունենակ, ասում է Հիսուս, և առավել ևս ունենակ, այսինքն ոչ միայն այս աշխարհի այս հողեղեն կյանքը, այլ երկնային կյանքը, չէ՞ որ մարդը եռամաս է, եթե կարելի է այդպես ասել, մարդը ունի մարմին, մարդը ունի միտք, մարդը ունի հոգի, է հիմա, մարմինը մեր նողն է, չէ՞ ժամանակը, որ մեր բնակարանն է,
միտն օքին կարող են վերնել, կարող են վերանալ, նյութական չեն, ոչ էլ չգիտեմ ինչ են, որ բռնես հողի մեջ պահես, չի լինում, միտն օքին կան, այդ միտն օքին շատ կարևոր է, շատ կարևոր է, միտքը անշուշտ ավելի մարդու մտածողության ոլորտն է, իսկ հոգին արդեն երկնային ոլորտ է, այն փոքրիկ երեխան 8 օրական պիտի մկրտվի երեխան, կանոնը այսպիսին է եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու, այդ 8 օրական երեխան մի բուր մարդ է, չէ, ես մկրտել եմ այդպիսի երեխաներ, և այդ երեխան դառնում է լիարժեք քրիստոնյա, լիարժեք կրկնում է, ճիշտ է, մարմինը դեռ տկար է զարգացած չի, միտքը դեռ զարգացած չի, բայց հոգին նույնն է ինչ որ մերը, սա շատ կարևոր է, նույնն է, հոգին չի կարող աճել, չպտի այդպես նի, հոգին աճի բազմանա, չէ, այդպես չէ, ահա, եւ այդ հոգինն է, որ մարդուն մարդ է դարձնում, եւ այդ հոգինը, որին ականջ դնելով, լսելով նրա նուրբ եւ երբեմն էլ խրոխտ ձայնը, դու քո ճանապարհն ես շտկում, առանց շուրբ հոգու չկա այդպես, չկա ճանապարհ, որ մեզ հասցնի մեր երազանքի վայրը, չկա այդպես ճանապարհ առանց շուրբ հոգու։ Տեր Հայր, շատ է արծարծվում այն միտքը, որ կարծես թե մենք ամբողջ աշխարից առանձնացել ենք Հիսուսի ծնունդը տոնելու հարցի շուրջ, օրվա ընտրության շուրջ, ամբողջ կաթոլիկ աշխարը Հիսուսի ծնունդը նշում է դեկտեմբերի 25-ին, այնինչ միայն մենք, հայերս, հայ առաքելական եկեղեցին այն տոնում է հունվարի 6-ին, կխնդրեի մեկնաբանել այս թնջուկը և առանձնացնել կարևոր հատկանիշներն ու առանձնահատկությունները։ Այդեղ թնջուկ չկա, Քրիստոս ծնվել է հունվարի 6-ին, որևէ տարօրինակ բան չկա այս ձեր պատմածի մեջ, այո, նրանք նշում են դեկտեմբերի 25-ին, մենք հունվարի 6-ին, մենք մնացել ենք այն օրն ենք յուրացրել և շարունակում ենք դրանով առաջնորդվել, ինչը եղել է բոլորի համար, բոլորի համար, նույն կաթոլիկները ժամանակին հունվարի 6-ին են նշել, բայց քանի որ այդեղ խնդիրներ առաջացան այդ դեկտեմբերի 25-ը, ինչ որ տարօրինակ օր է, այնտեղ ինչ որ բաներ են կուտակվում, դեկտեմբերի օտար, ոչ քրիստոնեական այն ժամանակ, դրա համար որոշեցին այդ օրը տեղափոխել դեկտեմբերի 25-ին, որ այդ անցանկալի մոտեցումները, խոսակցությունները բանն չզմվեն, վերանա։ Ամեն դեպքում կաթոլիկները ասում են, որ իրենք են ճիշտ, հայ առաքելական եկեղեցին ասում է, որ մենք ենք ճիշտ, կարծես թե Քրիստոսի մեր տիրոջ ծնունդը ծննդյան օրը դարձել է կրվախնձոր։ Մենք կրվախնձոր չենք դարձնում, մենք մնում ենք մեր հունվարի 6-ին, մեր տիրոջ հետ, մեր փրկչի հետ, մենք գործ չունենք, ինչ ուզում են թող անեն, այն տոնը, որ այնտեղ հեթանոսական ինչ որ տոն կար, որ այդ տոնը չնշվի, խեղճանա և աստիճանաբար վերանա, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ասում ենք, այսինքն Քրիստոս ծնվեց և հայտնվեց, նա միշտ կար, ինչպես ինչքան կա Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, որ կա, միշտ կան, այդպես Հիսուս էլ միշտ կար, ուղղակի դեռ որպես մարդ չէր հայտնվել մեր մեջ, որպես մարդ չէր հայտնվել, ինչ է, Հիսուս չգիտեր ինչ է սպասում իրեն, իհարկե գիտեր, և ինքը գնաց այդ քայլին, գնաց զոհաբերության մեր փրկության համար, և այդ, եթե տեսել եք Մել Գիբսոնի ֆիլմը, Հիսուսի չարչարանքները, իմ կարծիքով դա ամենա, չեմ ասի լիարժեք, բայց ամենա մոտն է այն իրականության, ինչ որ տեղի է ունեցել, և դրանով է արժեքավոր այդ ֆիլմ, և այդ դաժանությունը, այդ ծեծը, այդ արյունը, այդ հրճվանքը այդ ծեծողների, Հիսուսին ծեծելիս, և այլն,
Եվ ինչ ասաց Հիսուս։ Ինչ ասաց խաչի վրա։ Այդ ցավի, այդ տարապանքի, որ որևէ երևակայությունից դուրս է։ Ինչ ասաց։ Իր երկու կողքերից խաչված էին երկու ավազակներ։ Ծախից եւ աջից։ Այդ երկու ավազակները ավազակներ էին, չար բաներ էին անում եւ այլն եւ այլն։ Եվ իրենք արժանացել էին մահվան, դատապարտվելու մահվան խաչի վրա։ Դա ամենադաժան մահապատիժներից է խաչը, որտեղ կարող է օրեր տևել այդ արյուն լվացք, արևի տակ, այդ շոգի մեջ եւ այլն։ Հիմա ինչ ասաց Հիսուս այդ խաչի վրա, իր այդ տանջանքի մեջ։ Ասաց, Հայր, իմ ներիր, այս մարդկանց չեն հասկանում ինչ են անում։ Եվ այս ձախ կողմի ավազակը հայում էր նրա, ասում էր, թե դու Աստծո որդին ես, խաչից ինչի մեզ էլ իջացրու։ Այս աջ կողմինը նույն գործով էին է դատված։ Ինչ է ասում։ Ասում են, ինչ ես այդպես խոսում։ Մենք գոնե գիտենք, ասում են, ինչի ենք խաչվել։ Ինչ է նշանակում։ Նշանակում է ընդունում է, որ ինքը մեղավոր է։ Իսկ իր մեջ այդպիսի բան չկա, ասում։ Այսինքն նրա սրբությունն է ընդունում։ Իր նույն գործով դատված այդ ավազակը։ Հետո դառնում է Հիսուսին, ասում է, Տեր, այս Տեր դիմելու ձևը այդ պահին նշանակում է, որ ինքը նրան որպես Աստված է տեսնում արդեն, որպես Աստված է ընդունում, որպես Աստված է ընդունում։ Ինձ էլ հիշիր, ինչ է նշանակում, մեր նողին ասում ես, ինձ էլ հիշիր։ Նշանակում է, հավատում ես, որ հարություն է առնելու, չէ՞։ Երբ քո արքայությամբ կգաս, ահա, ամեն ինչ փոխվեց։ Գիտեմ, որ գնալու ես ու գաս, քո արքայությամբ գաս։ Եվ Հիսուս ինչ է ասում սրան։ Ասում է, այսօր եւ այդ ինձ հետ միասին իմ հորս մոտ կլինես։ Այսինքն ինքը խոստովանում է, որ մեղավոր է, ընդունում է Տիրոջը որպես փրկիչ, ընդունում է որպես Աստված, եւ այդ ամբողջացավ։ Տեր Հայր, 44 օր ձգված պատերազմում մենք անընդհատ ծնցղայ ենք զարկում, որ մենք առաջին քրիստոնյան ենք եւ դիմում ենք ամբողջ աշխարհին։ Այնինչ աշխարհը ականջալուր չեղավ առաջին քրիստոնյա երկրին։ Ինչ եք կարծում, ինչով է սա պայմանավորված եւ ինչ արմատներ ունի իր մեջ։ Ինչով է պայմանավորված, նրանով, որ աշխարհը հրաժարվել է Քրիստոսից վաղուց, ըստ էության։ Այո, կարող է արտաքին կողմով ձևական այդպես պահպանվել է ինչ-որ բան, բայց ըստ էության իրենց վարքը վարքը նայեք, իրենց վայելքները նայեք, ինչպես եւ մեր որոշ զանգվածի, ինչ կապ ունեն Քրիստոսի հետ, որևէ կապ չունեն։ Եթե մեր գման են գալիս փողոցներում կամ լողափներում, ինչ կապ ունեն Քրիստոսի հետ։ Ոչ մի կապ։ Եվ հիմա մեր խնդիրը որն է։ Մեր խնդիրը վերադառնալն է մեր արմատներին, մեր այն արմատներին, որոնք առողջ պտուղներ են տալիս աճելու, այդ առողջ պտուղը հավատացյալ քրիստոնյա մարդն է։ Հիմա մենք ասում ենք քրիստոնյա ենք, բայց ինչով ենք մենք հաստատում, որ քրիստոնյա ենք։ Չէ՞ որ մենք մեր վարքով, մեր մարդկանց հետ հարաբերվելով, վերաբերմունքը մարդկանց նկատմամբ, մեր հայրենիքի նկատմամբ, մեր տան նկատմամբ, այս ամեն ինչը այնքան է խճողվել, այնքան է թուլացել, այնքան է այսօր այն մարդիկ, որ աղաղակում են, թե մենք քրիստոնյա ենք, հլը մի քանի հարց դուր շուրջ գրքից, նոր կտակարանից գոնե, հա՞, տես ինչ կասի, կարող է մի քանի բան էլ ասի։ Հիմա Երանի հոգով աղքատներին սկսում է լեռան քարոզը Հիսուս Քրիստոս, չէ՞, որովհետև նրանցն է երկնքի արկայությունը։ Ինչ է այս հոգով աղքատը, ով է, որն է, այդ ապաշխարող մարդն է, որ գիտակցում է իր անկատար վիճակը, իր ոչ լիարժեք հավատքը եւ այլն եւ այն գիտակցում է։ Այս գիտակցումը Հիսուս ասում է Երանի այդ մարդկանց, որտեղ նրանցն է երկնքի արքայությունը, բազում այդպիսի բաներ։ Երանի ձեզ հեկավորներին, որովհետև նրանք պիտի ուրախանան,
սակավորները ովքեր են, էլի նույն ապաշխարով մարդիկ, որոնք սուք են անում իրենց սխալների, իրենց աստուն ոչ ընդունելի, աստու համար ոչ ընդունելի կեցվածքի կյանքի համար, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Իդեպես պայն մի բան էլ ասեմ իմ մտածումներից։ Մեր երիտասարդները շատ շատեր են, շատ վատ ու զզվելի կյանքով են ապրում, ճիշտ է։ Լտեսեք, երկիրը, մեր հայրենիքը տապալվեց, իրենք սրճարաններում նարգիլե բան ուրախություն խմում բանանում, չէ, տապալվեց, իրենք ուրախություն են ստեղծել իրենց համար, առանց մտածելու ինչ են անում։ Հիմա շատերը զոհված երիտասարդների համար տխրում են, լաց են լինում, ճիշտ է, դա մեծ ցավ է, բայց այդ զոհված երիտասարդները, որոնք ինչ-որ ժամանակ, բոլորը չէ իհարկե, ինչ-որ ժամանակ վատ անարժան կյանքով են ապրել, շատ զզվելի կյանքով են ապրել երիտասարդներին բնորոշ շատերին, հա, մեկ էլ եկավ պահը, եւ իրենք իրենց այդ ամեն ինչից հրաժարվեցին, իրենք իրենց զոհաբերեցին հանուն հայրենիքի։ Հիմա ինչ կարծիք ես, Աստված պիտի ների իրենց, թե չէ իրենց մեղքերը իհարկե կնի, պիտի ների, եւ ոչ թե ոչ միայն պիտի ների, այդ երիտասարդներից շատերը սրբերի դասին են հայտնվել, սրբերի դասին են արժանանալ, սրբացվելու են, որտեւ եկավ պահը, իրենք ամեն ինչ դրեցին մի կողմ եւ իրենց կյանքը զոհաբերեցին։ Տեր Հայր, ձեր խոսքում ասեցիք Երանի հոգով աղքատներին, ու միանգամից մտաբերեցի, որ ինչպես վերջին շրջանում մեզ սնեցին հպարտությամբ, ասեցին, որ մենք հպարտ ենք, ես վերջերս եմ փորձել այսպես ասած հետազոտություն անցկացնել ու հասկացա, որ խոսքը այն նույն հպարտության մասին է, որը համարվում է նաև մեղք, ծանր մեղք, կործանարար մեղք է, կործանարար մեղք է հպարտությունը, որովհետև մարդը, եթե հպարտանում է, մարդը երբ հպարտանում է, նրան Աստված այլևս պետք չի, ինքը կա, էլի, հասկանում ես, ինքը կա, ինքը ինքնաբավ է դառնում մարդը, Աստված իրեն պետք չի, ինքը լրիվ բավական է։ Կարող եք պատճառահետևանքային կապ տեսնել ներկայիս մեր օրերի։ Իհարկե, մեր պարտությունը ինչից եղավ, մեր պարտությունը եղավ նրանից, որ մեր մեջ Աստված չկա, եվ դա նոր չէ, չկա Աստված, չկա Աստված ինչ-որ մարդկանց, չկա Աստված որոշ զանգվածների, չկա Աստված, առանց Աստծո, որևէ ժողովուրդ, որևէ ամբողջություն չի կարող փրկություն ունենալ, չի կարող Աստծուն հաճելի լինել։ Հիմա տես, օրինակ, եթե կարելի է 5 կտակարանից բերեմ, Եսայի մարգարե, Եզեկիա թագավորը, Իսրայելի թագավորը, այժմ արդեն Իսրայելը կար, եւ կար Ասորեստանը, մյուս բոլոր թագավորությունների հետ միասին, որը նախաձեռնել էր Իսրայելի ոչնչացումը, բնաջնջումը, հսկայական զորքը հավաքեցին, եկան այդ Իսրայելի երկիրը, պաշարեցին 4 կողմից, ջուր, այս ջուրը չգիտեր ինչ աներ, Եսայի մարգարեն ասում է, ամուր կանգնենք ձեր, ու հայում այս ռապսակը, զորավարը, Սենեքերիմ թագավորի, հայում է, Աստուն հայում է, սրանց հայում է, ասում է, տեսեք ձեր գլխին ինչ ա գալու, ինչ եղավ, Եսայեն ասում է, իր ժողովրդին չվախենակ, կանգնենք, ամուր կանգնենք, աղոտք պիտի անենք, իրանք ամբողջ ժողովուրդը Եսայի մարգարեի գլխավորությամբ ապաշխարության աղոտք արեց, ինչ եղավ արդյունքը գիտես, Սենեքերիմի 2 որդիները իրենց հորը սպանեցին ու փախան ուրիշ երկիր, այս ռապսակը իր զորքը փասապուսեն հավաքեց ու տեղից հեռացան, ո՞նց է անում սենց, հա, եթե սեր չկա, որովհետև Աստված սեր է, մենք հայտարարում ենք սա, չէ, որ Աստված սեր է, եւ այդ աստվածային Աստծո սերը երևում է ամեն քայլափող, ամեն քայլ, այն փոքրիկ մի տերև ծառի վրա Աստծո սիրո պտուղն է։
ինչպես եւ այլն, առանց հետեւաբար մենք չենք ցանկացել։ Մենք հույսներս սերել ենք մեր վրա, մեր զորությունների, մեր մտքի վրա, մեր չգիտեմ ունեցվածքի վրա, ինչ գործունի Աստված այդ ամեն ինչին չկա։ Չկա։ Այսա մեր պարտության պատճառը։ Տեր հայր, պատմությունից տեղյակենք, թե որքան կարևոր եւ անուրանալի դեր է խաղացել հայոց եկեղեցին հայ ժողովրդի կյանքում։ Եվ շարունակում է խաղալ։ Վերջին շրջանում կարծես թե, եթե չեմ սխալվում, հակակարուսչություն է իրականացվում եւ այնպիսի մի քարոշչա մեքենա է աշխատում, որ փորձվում է ամեն ինչ անել եկեղեցու դերը էլ ավելի ցածրացնելու, նսեմացնելու համար։ Եվ դա արվում է շատ կամաց, միևնույն ժամանակ շատ աղետալի սցենարով։ Ում եք տեսնում մեղավոր, ինչ հանգամանքներ կան, որոնք ստեղծում են այդ նպաստավոր պայմանները, չակերտավոր, և ինչու ենք նման վիճակում հայտնվել, ինչ ենք ուզում։ Չավեն արվ, ոչինչ չենք ուզում, հոգևոր բան չենք ուզում, հա, հայտարում եմ, ես քրիստոնյա եմ, բայց ապրում եմ որպես քրիստոնյա, մարդկանց հետ ոնց եմ հարաբերվում, չէ՞, որ պատվիրաններ կան, չէ՞, ինձ նմանվեք, որ հեզ եմ ու հոգով խոնար, ասում է Տերը, Տերը ասում է ես հեզ եմ և հոգով խոնար, ինձ նմանվեք, կա այդ բանը, այդ նմանվելը կա, չկա, չէ՞, ցկտում են նմանվել ինչ-որ աշխարհի ջոչերին, բաներին, ոմանք ցկտում են նմանվել ինչ-որ դերասանների կամ այդ որ կիսամերկման են գալիս, չգիտեմ ինչ են անում, այդ նմանվելը չկա, մի դատեք իրար, որպես դուք չդատվեք, որպես չդատվեք, հա, սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, եւ այլ, տիրոջ պատգամներն են, առանց սիրով չի կարող հաղթանակ լինել։ Անդրադառնանք այն քայլերին, որոնք իրականացվում են հայ առաքելական եկեղեցու դեմ, ում մեղավորությունն եք տեսնում։ Բոլորիս, բոլորիս։ Եթե ասում եք բոլորիս… Նաև իմ մասնաբաժինն էլ կա այդտեղ անշուշտ։ Եթե ասում եք բոլորիս, Տեր հայր, նշանակում է, որ այս մեղավորությունը զրոյացվում է, ինչպես ասում են, որ պատերազմը տանուլ տվեցինք, բոլորս ենք մեղավոր, ես այստեղ զգում եմ, որ այս մեղավորությունը հավասարվում է զրոյի, եթե բոլորս… Չի հավասարվում զրոյի, որովհետև հակառակը ավելի է ընդգծում մեր ինքնախապեյության վիճակը, ես քրիստոնյա եմ, ասում ենք, հանգստացանք, հասկանում ես, այդ ձեր ատալիս, այդ ձեր ատալիս չարին, ձեր ատալիս, ասում թող սենց ասեն, ես էլ ավելի կխրախուսեմ, որ այդպես ասեն, բայց առաջ չգնան, հա, ես քրիստոնյա եմ, ինչ անշանում ես քրիստոնյա եմ, նշանում ես քրիստոսի աշակերտը պիտի լինեմ, նրա հետևից քայլող պիտի լինեմ, չէ, նրա պատգամները, նրա բոլոր այն ամենը, ինչ որ նա նվիրում է մեզ, իր ինքն իրենից, իր հոգուց, Սուրբ հոգուց նվիրում է մեզ, չէ, պետք է հետևորդ լինենք դրան, առանց դրա հայտարարելով չի էլի, հա, մկրտվեց, մարդը մկրտվեց, քրիստոնյա եղավ, դարավ քրիստոնյա, լա, հետո նա մեզ մի 5 տարի եկեղեց չել մտել դրանից հետո, ինչ քրիստոնյայի մասին է խոսքը, ինչ քրիստոնյայի մասին է խոսքը, եկեղեցին կոչվում Աստուտում, եկեղեցում պատարակ է կատարվում, հաղորդություն է տրվում, եկեղեցում աղոթներ են արվում բժշկության համար, եւ այլն, եւ այլն, առանց եկեղեցու թե քարեղեն եկեղեցու, թե կենդանի եկեղեցու, որ մենք ենք, չկա քրիստոնեություն, չկա ուղղակի, կա աղանդավոր ինչ-որ ասենք, եկեղեցու չեղված ինչ-որ բաներ կան, բայց եկեղեցի չկա։ Խոսեցիք նաև աղանդավորներից, Տեր հայր, չեք կարծում, որ եկեղեցին պետք է վերանայի և ինչ-որ ձևով իր մոտեցումները փոխի,
իր ժողովրդին եկեղեցի կանչելու եւ եկեղեցականների հոգեվոր հավատացյալների շարքը համալրելու համար։ Քանի որ կարծես թե հայ առաքելական եկեղեցին հավատարիմ է մնում իր խոնար եւ դեմոկրատ վարվելակերպին եւ ասում է արի ինձ մոտ, բայց այնինչ դրան զուգահեռ մեկ այլ իրականություն կա, որտեղ աղանդավորները զբաղվում են հոգևորսությամբ եւ տարատեսակ ձևերով գայթակղում են, որպիսի շատերը, առավել եւս երիտասարդները, ընդգրկվեն իրենց շարքերում։ Ինչու հայ առաքելական եկեղեցին չի գայթակղում լավ առումով իր զավակներին եկեղեցի բերելով։ Միգուցե ժամանակն է վերանայելու այդ գործիքակազմը։ Վերջնակ Եհովայի կանի։ Իրենք փողոցներով շրջում են, իրենք ոչ եկեղեցուն են, ոչ պարտականություն ունեն, փողոցներով շրջում են, մարդկանց խաբում են։ Ինչու են կարողանում այդ մարդկանց խաբել, որտեղ այդ մարդիկ, մենք, մեր ժողովուրդը ծանոթ չի Սուրբ Մերքին, ծանոթ չի ավետարանին, ծանոթ չի եկեղեցուն, այնպես վերացական ամեն բան։ Մտնեմ միատմով արեմ գնամ տուն, սա շատ քիչ է։ Ասածս հենց դա է, ինչու հայ առաքելական եկեղեցու զավակները չեն շրջում ու չեն խափում հայ առաքելական։ Շատ լավ։ Խափել նկատի ունեմ եկեղեցի բերելով։ Շատ լավ։ Հիմա ես տեսնում ենք, որ աղանդավորը խափում է, ձեր ասած, մենք էլ խափենք եւ բերենք ճիշտ տեղ։ Չէ, խափելով ճիշտ է, չես կարող։ Խափել նկատի ունեմ ճակերտավոր, գայթակղենք։ Գայթակղենք, ահա, հիմա պատկերացրու, եկել ես եկեղեցի, խնդիր ունես, ասենք ինչ որ ցավ ունես, ասում ես Տերկյուրը, խնդրում եմ մի հատ աղոթ քարա, էլի այդ ցավը վերան, ասեմ, չէ, գիտես, Արեգ ջան, պետք է գնամ փողոցներով թափառելու, ժամանակ չունեմ։ Ոժար ես։ Քիչ են, քիչ են հոգևորականները, հոգևորականները քիչ են։ Ամեն գյուղ պիտի իր հոգևորականը ունենա, պիտի իր քահանան ունենա, ամեն գյուղ պիտի ունենա իր քահանան։ Եվ կան շատ լավ երիտասարդ քահանաներ, կան հիմա շատ լավ, շատ դժվար աշխատում են, ծառայում են, մարդկանց հետ գյուղերում մարդկանց հետ շփվում են։ Տեր հայր, Հայաստանում անձի պաշտամունք կա։ Ծիծաղելի է, անձի պաշտամունք բառը ծնվեց Ստալինից, չէ՞, Ստալինիզմի ժամանակ այդ մարդուն տարիներ, երկար տարիներ պաշտեցին, նույնիսկ պատրաստ էին իր հետ գերեզման մտնել, չէ՞, դա անձի պաշտամունք է։ Մի քիչ անձի պաշտամունքը շատ ծիծաղելի է, երկու օր կպաշտեն, հետո մի հատ թարս նայեց, վերջացավ թշնամի է։ Այնուամենայնիվ արկա է։ Էդ իմաստով չէ, չէ։ Շատ եք շփվում ժողովրդի հետ, տարբեր խավերի մարդկանց հետ, նկատել եք։ Հա, իհարկե նկատել եմ, մեկ էլ մեկին վերցնում են ու կուրք են դարձնում, չգիտես ինչու, չգիտես որ արժանիքի համար, կուրք են դարձնում, որովհետև եթե Աստված չկա, մարդը կարիք ունի պաշտելու, չէ՞։ Եթե Աստված չկա իր կյանքում, իր մեջ, իր սրտում, եթե Աստված չկա, ինքը պետք է մի բան գտնի, որ պաշտի, չէ՞, դա կուրքն է, էլի։ Հա, կրապաշտությունն է դառնում։ Իսկ մեր դες Հիսուս ինչ ասում, ասում է, ձեր գանձերը երկնքում տիսեք հարուսներին, հա, ձեր գանձերը երկնքում տիսեք։ Ինչ է նշանակում երկնքում տիսել գանձերը, նշանակում է ողորմած լինել, մարդկանց օգնել, նյութապես նշանակում է քաղցածին կերակրել, ընկածին կանգնեցնել, հիվանդին բժշկել, այն ինչ որ արեց ինքը, եւ օրինակ ծառայեց բոլորիս համար, օրինակ ծառայեց, դրանից լավ օրինակ չի կարող լինել։ Ես եկա, որ կյանք ունենաք եւ առավել լինես, զարմանալի արտահայտություն, զարմանալի արտահայտություն։ Կյանք ունեցանք, առավել եւս ունեցանք եւ կարող ենք ունենալ իր խաչելությամբ, ուղարությամբ։ Տեր հայր, ձեր խոսքում ասացիք, որ քրիստոնյային հարիր կյանքով չենք ապրում, շատ ենք շեղվել եւ մեր մեջ չունենք Աստված, բացակայում է Աստված։ Տեր հայր, կխնդրեի տալ այն բանաձևը, որ հնարավորինս
դարձի գանք ազգովի, կարծում եմ այն ժամանակն է, որ պետք է վերստին սթափվենք, այնպիսի օրեր ենք ապրում, որ լարված աղեղի նման սուրը ճոճվում է մեր գլխին, ինչ անել, որտեղից սկսել? Սկսել սեփական անձից, սեփական անձից, ինքան պարզ մարդիկ կա, ինտելեկտուալ չեն, բայց շատ լավ հավատացյալ քրիստոնյա մարդիկ են, պատրաստ են իրենց հարևանին օգնելու, ընկածին ձեռք մեկնելու, քաղցածին կերակրելու, սրանից պիտի սկսենք, մենք պիտի փոխվենք, մենք պիտի փոխվենք, պիտի հասկանանք, ասենք, դիմատես, ես ինքս հաճախ ինչ-որ սխալ բան եմ անում, մի մեղք եմ գործում, պատահում եմ, հա, ինչ պիտի անեմ ես, ուտե տենց շալակաս առացման կա, գնամ ես կողմ ենք կողմ, ոչ, պիտի ապաշխարեմ, պիտի զղջամ, զղջամ տիրոջից ողորմություն խնդրեմ, որի միջոցով ես այդ մեղքը կմաքրի Տերը, հա, հասկանում ես, ես կարող եմ համարձակորեն մոտենալ մարդկանց ասել, գիտեք, այսպես է պետք ապրել, պետք է այսպես ապրել, պետի նմանվենք մեր տիրոջը, սա է ճանապարհ, ուրիշ ճանապարհ չկա, տեսեք մարդիկ ում ասես չեն ուզում նմանվել, չէ, ում ասես չեն ուզում նմանվել, քաղաքական գործիչ կամ դերասան կամ չգիտեմ ինչ, բացի Հիսուսից, հասկանում ես, սա ողբերգությունը ամբողջ մարդկության համար։ Ինչպես պետք է սովորենք? Այ դրա համար էլ կա եկեղեցի, կա սուրբ գիրք, բազմաթիվ գրքեր կան, հոգևոր, բազմաթիվ, իհարկե ես կարծում եմ պետք է սկսել նոր կտակարանից, նոր կտակարանից, այսինքն այն հատվածից Աստվածաշնչի, որը արդեն պատմում է Հիսուսի մասին, հասկանում ես, պետի սկսենք սրանից, դպրոցներից անեցին և այլն, չգիտեմ անեցին, թե չէ, մի խոսքով, պետի սկսենք սրանից, պետի սկսենք ինքներս մեզ կրթելուց, չէ, երբ ես կարողանամ ինքսինց ավելին դարձնել, քան կամ, իսկ դրա տեղ շատ կա, շատ ունեմ, ուրեմ մարդիկ էլ կարող են մարդկանց հետ հանգիստ և խաղաղ զրուցել, մի օրինակ բերեմ հին ժամանակներից, ես ամեն ինչը չկար, այստեղ մի օր մի ընկեր ունեմ, որ ընկեր որ նա իմ աշակերտն է, շատ մարդ է էլի, հիմա Երուսաղեմում ապրում, ես տանիքը բան ինքը շատ օգնեց, որ մենք մաքրեցինք, նաներեցինք էլի, մի հատ մարդ մտավ ենտեղից, մեծ հասակ մարդ էր, սիգարետը բերնի, ոտեցավ ուզում ամով արել, ասեցի բայց ծխախոտով եկեղեցի, չպետք է կակելի, ասեցի ինձ կարելի է, արդեն եմ ալիքը սկսվեց բարձրանալ, զայրույթի, ասեցի չէ սխալ ես էլի վարում, եկեղեցի ծխախոտով չի կարելի մտնել, ճիշտ չի, ասեցի ինձ կարելի է, ուտենց բանի տեղի նաև, պսանիքս էլ կանգնած ասենց, պատրաստայելի, մի հատ կտակ պր, ասի լևան հանգիստ, այդ մարդը թողեց գնաց, մի քիչ ժամ ես էլ էի շատ, բրնկվելի էլի, ասեցի լևան ջան, գիտես ես իմ կարծիքով սխալ գործեց, ոնց կարող է այդ մարդուն շայել, ասեցի երևի որ մոտենայի, ասեցի եղբայս, այդ ծխախոտ դուր ես տանեմ, կցեմ դու ոքո մոմա հանգիստ վարի, հետո դուրս կգաս, այդ կլներ հաղթանակ։ Տեր հայր, ունենք դարերի պատմություն, խոսքս քրիստոնյա մեր պատմության մասին է, մեր հավատքը դարեր ընթացքում ավելացել է, թե պակասել է, և հիմա մենք ինչ հավատք ունենք, և եթե պակասել է այդ հավատքը, չեք կարծում, որ ժողովուրդ եկեղեցի կապն է թուլացել։ Թուլացել է, այո։
ինչու է պակասել են մեր միջից հավատ կտեր հայր։ Էլի եմ ասում։ Անաստացության տարիներից երկար վարակ հեղափոխություն, չգիտես։ Խոսքը խորհրդային տարիների մասին է։ Այո։ Այո։ Այդ բանը դեռ շարունակվում է, էլի այդ բանը։ Հասկանում ես։ Դեռ շարունակվում է։ Մարդը աչ ու ձախ ձեռքը չգիտի, մարդը չգիտի։ Այս խաչը գիտես ինչ է կոչվում։ Հայկական խաչ։ Սա կոչվում է ծաղկած խաչ։ Ինչ է նշանակում։ Հիսուսին խաչեցին տախտ փայտի վրա, չէ՞։ Խաչեցին փայտի վրա եւ այդ փայտի վրա, խաչի վրա դաժան կերպով խաչեցին տիրոջ Սուրբ Արյունը թափվելով վրեն, չէ՞։ Այդ փայտը կենթանացել ասրանք ողջները։ Հասկանում եք։ Հայկական խաչի բոլոր խաչերի համատ առավելություն։ Սա հենց ինքն է, հարություն է։ Հա՞։ Հասկանում եք։ Տեր հայր, եւ վերջում կցանկանայի անդրադառնալ եւս մեկ անգամ օրվա խորհրդին եւ ձեր նորոգող խոսքը հայ եկեղեցու հետևորդներին այս հրաշափառ օրվա առիթով։ Ես կուզեի անդրադառնալ այն իրողությանը, որ ունենք մենք հայ ժողովուրդը, որ առաջին ժողովուրդն է երկրի վրա։ Եվ Աստծո սիրեցյալ ժողովուրդն է, Աստծո ժողովուրդն է, Աստծո սեփականությունն է հայ ժողովուրդը։ Ցավոք, որոշակիորեն հեռացել ենք մեր երկնավոր հորից, մեր առաջնորդից, մեր մխիթարիչից հեռացել ենք, ցավոք, բայց Աստված թույլ չի տալու, որ հայ ժողովուրդը չլինի, թույլ չի տալու։ Եվ այս ամեն ինչ ես խորապես համոզված եմ, գալու է օրը, եւ այս ամեն ինչ փոխվելու է, ժողովուրդն էլ փոխվելու է։ Եվ այսպիսի արհավիճքները, որ մեզ վրա գալիս են, նպաստում են դրան, որպեսզի մենք սթափվենք, մենք հասկանանք, ուր ենք գնում, ինչու ենք գնում եւ ուր ենք հասել։ Հասկանանք եւ փոխենք մեր ճանապարհը դեպի լույս, դեպի Քրիստոս, դեպի Աստված, դեպի սեր ու խաղաղություն։ Ահա այսպիսինն էր այսօրվա տեսլականը։ Եղեք խաղաղությամբ և մնացեք սիրով։